ԱՄՆ-ի նախագահի հանրապետական կուսակցության թեկնածու Ջեյ.Դի. Վենսը վերահաստատել է նախագահի իրենց թեկնածու Դոնալդ Թրամփի հայտարարությունը, թե իրենց վարչակազմը նպաստավոր մոտեցում կցուցաբերի կանանց և նրանց վերարտադրողական իրավունքների պաշտպանության հարցում։ Մինչ ԱՄՆ կոնգրեսի որոշ հանրապետականներ շարունակում են իրենց ջանքերը երկրում աբորտներն արգելելու ուղղությամբ, NBC-ի հետ զրույցում Վենսը խոսել է այն մասին, թե արդյոք Թրամփը վետո կկիրառի նմանօրեն զրույցյան նկատմամբ, եթե վերադառնա Սպիտակ տուն։ I think it'd be very clear he would not support it. I mean, he said that explicitly. Կարծում եմ նա կանի այդ, հստակ ասած որ կանի։ Veto a federal abortion ban. I think he would. He said that explicitly that he would. And America, we must also be Իր հերթին ԱՄՆ նախագահի ու փոխնախագահի դեմոկրատների թեկնածուները Քամալա Հարիսն ու Թիմ Ուոլցը զգուշացնում են Թրամփի նախագահության օրոք կանանց վերարտադրողական իրավունքների մասին կարելի է մոռանալ։ Նրանք կարգել են աբորտն այս երկրում կոնգրեսի միջոցով կամ առանց կոնգրեսի։ Անդրադառնալով դեմոկրատների համագումարին, դիտորդներն այն ընդհանուր առմամբ հաջող են գնահատել։ Ըստ ամենայնի, այդ մասին է վկայում հրապարակված տվյալը, ըստ որի Հարիս Ուոլց զույգի քարոզարշավի մեկնարկից ի վեր հավաքվել է $540 million. Անկախ սենատոր Բերնի Սանդերսը զգուշավոր լավատեսություն է հայտնել, թե ԱՄՆ ներկայիս փոխնախագահ Քամալա Հարիսի ճանապարհը դեպի Սպիտակ տուն բաց է։ Կարծում եմ փոխնախագահը հիմա շատ լավ հնարավորություն ունի հաղթելու։ Նա անշուշտ հաղթելու է միլիոնավոր ձայների առավելությամբ և կարծում եմ, որ նա մեծ շանսեր ունի հաղթելու կարևոր շատ նահանգներում։ Դոնալդ Թրամփը նախկինում եղել է նախագահ, Ամերիկայի ժողովուրդը գիտի, թե ինչ են արել։ Նրանք գիտեն, որ նա հասկանում է այն ցավը, որը նրանք կրել են նախորդ 4 տարիներին Քամալա Հարիսի և Ջո Բայդենի օրոք։ Կարծում եմ, որ այդ պատճառով նրանք պատրաստ են Դոնալդ Թրամփին վերադարձնել Սպիտակ տուն։ As president, I will take on Այս շաբաթ նախատեսված են Հարիսի ու Թրամփի նախընտրական մի քանի միջոցառումներ։ Փոխնախագահ Հարիսն ու Ուոլցը 4-7-ի կսկսեն ավտոբուսային շրջագայությունը Ջորջիայում։ Ակնկալվում է, որ 5-7-ի Թրամփը հանրահավաքներ կանցկացնի Վիսկոնսինում, իսկ ուրբաթ Փենսիլվանիայում։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։